ਭਾਈ ਹਾਨਰਾ ਤੇ ਪੁੱਛਿਆ ਉੱਥੇ ਜਰੀਨ ਹੋਗਿਨ ਨਵਿਰਵਾਜ ਪਾਸ਼ਤਲੀ ਖਾਗਾਖਾਚਿਨੇ ਹਮਾਇਨ ਹਾਯੂਚਾਨ ਕਾਰੋਤਾ ਕਾਂਚ ਜ਼ਵਾਦਨੇ ਵਾਯੋਚ ਜ਼ੋਰੀ ਜਰਮੁਕ ਖਾਗਾਖੀ ਯੇਵ ਜਰਮੁਕ ਹਮਾਇਨਖੀ ਗੌਰ ਊ ਬੋਚਾਕੋਰੋਵ ਹਾਇਰੇਨਾਕਿਚਨੇ Այսօր մենք համաժողովրդական հանրաքի ենք ելել Ջերմուկ առողջարանային քաղաքի այս հրապարակում ամուսարի փրկություն երազող հայացքի ներքո եւ նորից ու նորից մեր խոսքն ենք ասում միահամուռ միակամ միաբան հավաքական որ դեմ ենք ելել ու դեմ ենք լինելու ամուսարում մետաղական հանք արդյունաբերությանը դեմ ենք այո այո հանդարավակը իր մեջ քաղաքական երանգներ չի պարունակում այն հայրենասիրական է ու անում ենք եւ նվիրում հանուն հայրենիքի հանուն հայության ապագայի ուստի հանրահավաքը բոլոր նրանց դեմ է ովքեր փորձել ու փորձելու են ամուր սարը հանք դարձնել սև սար Սև հանք ու սև բերել գլխներից։ Եվ ուրեմն դեմ ենք, որովհետև ամուր սարի մետաղական հանք արդյունաբերությունը աղետաբեր է լինելու երկրիս համար Ջերմուկի շրջակա գյուղերի եւ Վայոց ձորի համար ուրայն դարձնելու է աղետների ու ախտերի տարածք դեմ ենք լինելու որովհետև հանք արդյունաբերությունը խափանելու է առողջարանային քաղաքի կենսակերպը ինչը շուրջ 70 տարվա պատմություն ունի դեմ ենք որովհետև զբոսաշրջության կենտրոն քաղաքը վեր է ածվելու աղետի գոտու դեմ ենք որովհետև աղետի հետևանքով Ջերմուկի շրջակա գյուղերի մարդիկ դառնալու են տնավեր բնավեր եւ լքելու են հայրենիքը դեմ ենք որովհետև հանք արդյունաբերության աղտոտված ջրերը լցվելով արփա որոտան դարբ գետերը կեչուտի ջրամբարը աղտոտելու են ջրաշխարը իսկ կեչուտի ջրամբարից ջախտոտված ջրերը հոսելու են դեպի Սևան այնտեղից էլ Արարատյան դաշտավայր դեմ ենք որովհետև արփագետի աղտոտված ջրերը հասնելով Արենի մթագնելու են աշխարի մայր գինետան Արենիի համբավը դեմ ենք որովհետև աղետների ու ախտերի մեջ ծնվելու են խեղված սերունդներ էկոլոգիան ոչնչանալու է իսկ գյուղատնտեսության անասնապահության այգեգործության մասին խոսելը կդառնա անիմաստ դեմ ենք որովհետև
հանքի վրա ներողություն, այո, դեմենք, որովհետև հանքի վրա պետք է հանք շահագործվի, չէ որ հանքային ջուրն էլ ընդերքից է բխում, դա էլ է հանք, մինչև այսօր որևէ մեկը ստույգ դեռ չի ասել, թե Ջերմուկի հանքային ջրերը որտեղից են գոյանում, ինչ խորքերից են բարձրանում, իսկ գոցը գալիս են Ամուրսարի ընդերքով։ Նման դեպքում հանքարդյունաբերությունը փոխելու է հանքային ջրի քիմիական բաղադրության կազմը ու նաև վտանգի տակ է դնելու հանքային ջրի աղբյուրների ակունքները։ Դեմ ենք, որովհետև այս տարածքը երկրաշարժի հրաբխի գոտի է, Ամուրսարից ուղիղ գծով դեպի արևմուտք 4-5 կիլոմետր հեռավորության վրա գտնվում է Վայոց Սարը, որին ժողովուրդը անվանում է նաև Գիշ Սար կամ Խենդ Սար։ 13-րդ դարում այդ սարը հրաբխել, երկրաշարժել և կործանել է պատմական Մոս քաղաքը, նրա շրջակայքը ու ձորը լցրել Վայձոր Վայձորով։ Դեմ ենք, որովհետև պայթեցումներով ու մշակման տարբեր փուլերով արկա հանք արդյունաբերության ամպակոլոլ փոշին Արխաշանի քամին բերելու է և շաղ է տալու ամեն ինչի վրա, հողի, ջրի, ծառի, ծաղկի, հացի, մարդու, մինչև անգամ մարդու մահի վրա, թունափոշին չի թողնելու այստեղ ոչ մարդավարի ապրել, ոչ էլ մեռնել մարդավարի։ Դեմ ենք, որովհետև Ամուրսարի ոսկուց բացի այնտեղ կան քիմիական այլ էլեմենտներ, որոնց շփվելը կամ խառնվելը օդի, ջրի, հողի հետ շատ ավելի վտանգավոր է, քան ցինակցիանիդը։ Դեմ ենք, որովհետև Ամուրսարի հանքարդյունաբերության տարալցման հարթակը, պոչամբարը, թթվային դրենաժը և թափոնները ական են, որ կարող են խոցել ցանկացած ժամանակ, այսօր են, վաղմ էլ, 10 տարի հետո, 20 տարի հետո, 120 տարի հետո ական է, հնարավոր է պայթել։ Դեմ ենք, որովհետև ամեն տեղ չէ և ամեն հանք չէ, որ պիտի շահագործել։ Ամուրսարից քիչ հեռու գտնվում է Կեչուտի ջրամբարը, իսկ արդյունավերական տարածքում տարալվացման հարթակը։ Արդյոք վտանգ չկա այս ստրատեգիական կառույցների նկատմամբ, որովհետև Ամուրսարում կատարվելու են խորքային հուժկու պայթեցումներ։ Դեմ ենք, որովհետև հանքի արդյունաբերությունը աղտոտելու է Ջերմուկի ջրային ավազանը, այն գանձարան է, շտեմարան է ամբողջ մարդկության համար։ Մենք մեր ջրամբարը ու մեր ջրերը պիտի պահենք աչքի լույսի պես, ափի մեջ, սրտի մեջ,
Եվ ոչ թե այն մտաղացու անենք հանքարդյունաբերողների առաջ։ Հետևաբար ինչու պիտի թույլ տանք, որ մեր անուշահամ, ըմպելահաճ, տաք և սար ջրերը զոհաբերվեն հանքարդյունաբերողներին։ Չէ որ ողջ աշխարհում ջուրը շատ ավելի թանկ է, քան ոսկին, քան նավթը։ Դեմ ենք, որովհետև այսպիսի հանքի գոյությունը դառնալու է չգոյություն ամեն ինչի համար։ Նորից ու նորից դեմ ենք, որովհետև մենք նախընտրել ենք զբոսաշրջությունը, հանքաջրաբուժությունը և հանքային ջրի շշալցման արտադրությունը։ Սա է մեր ապագան, սա է մեր քաղաքի բազիսը, որի վրա պիտի կառուցենք մեր վերնաշենքը։ Ու մենք բոլորով շատ հաճախ մեր հայացքները հառնում ենք դեպի վեր, դեպի ամուսար, դեպի վեր Աստծուն ու արսում, մի տար մեզ ի փորձություն։ Ուրեմն ինչու թույլ տանք, որ հանքափորները կամացուներն առնեն և մեր սարերը շուրտան մեր գյուղերի, մեր քաղաքի ու մեր ժողովրդի վրա։ Ինչպես տեսնում ենք, նրանց համար դա արժեք չունի, նրանց հետաքրքրում է մի բան, միայն ոսկի ունենան իրենցից հետո թեկուզ աղետալի միջավայր։ Նրանք ոչնչի առած կանգ չեն առնում, անգամ ով խոսք է ասում, ասում է ձեր աչքի վրա հոնք կա, դատի գործ են ձևաչափում, անգամ այդ մարդիկ սաֆարով են խաղացնում ու խաղալով համայն հայության պատվի ու արժանապատվության հետ, չզգալով մեր ազգի ցավն ու վիշտը։ Հավանաբար մեր ցավն ու վիշտը նրանց ցավն ու վիշտը չէ։ Մենք նրանց ասում ենք, ձեռքներդ հեռու մեր հայրենասեր մարդկանցից, ձեռքներդ հեռու, որովհետև մենք բոլորս հայրենասերներ ենք մեր հող ու ջրի, մեր քաղաքի համար։ Եվերջապես ուզում եմ ստապության խոսք ասել, ժամանակն է, սիրելի հայ ժողովուրդ, որ մենք ստապվենք ազգով հայոց։ Ես ուզում եմ նաև ստապման խոսք ասել նրանց և ասել, որ ամուր սարի և ընդհանրապես հայոց սարերի ոսկին ձերը չէ, ձերը չէ, այն մերն էլ չէ, այն ապագա սերունդին է։ Ու երբ աշխարհում հանքարդյունաբերությունը կդառնա ապահով ու անվտանգ, այն ժամանակ էլ մատաղ սերունդը իր խոսքը կասի։